Բարի արև, սիրելի այդեղ ջուրներ, այժմ ներկայացնեմ ձեզ սեպտեմբեր ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար և նշան, որ այսօր օգոստոսի 22-ն է և տեսնենք, թե ինչ պատկեր կունենանք սեպտեմբեր ամսին։ Նախ ասեմ, որ առաջինը մտնում ենք սեպտեմբեր ամիս մարող լուսնով, նորից այդպես, երկրորդը հեռավոր մոլորակներ Ուրանը, Նեպտունը, Սատուրնը, Պլուտոնը, Յուպիտերը, իրենք տեսնում ենք հետ ընթաց են, որոնք այդպես կարծես թե դժվարացնում են շարժը դեպի առաջ, իրենք դժվարացնում են և իհարկե այդ իրենց շարքեր կհամալրի սեպտեմբերի 28-ին նաև Մերկուրի մոլորակը, որը շփումներն են, իհարկե լրատվությունն է, այստեղ ինչու ոչ մեր միտքն է և այլն է, և պաստորեն ինքը կշարքի նշանում կլինի հետ ընթաց, մինչև պաստորեն սեպտեմբերի 27-ից դա կսկսվի և կտևի մինչև հոկտեմբերի 18-ը, ահա այսքան ժամանակ ինքը կլինի հետ ընթաց, և դու կարող եք բնականաբար, քանի որ դա գտնում է ձեր 10-րդ տանը, այսինքն վերաբերում է ձեր կարիերային, տուն և ուրեմն կարիերայի առանցքն է, ուստի դուք այնտեղ ինչ-որ գործեր ունեք ոչ այդպես ամբողջովին ավարտված, ուստի այդտեղ պետք է վերանայեք ձեր աշխատանքի կարիերայի հետ կապված բոլոր հարցերը և փորձեք այդ ընթացքում ինչ-որ բաներ շտկել, որպեսի կարողանաք հետագայում, այսպես ասած, ձեր պրոգրեսն ապահովել, վերանայեք բոլոր դեպքերում։ Եվ այսպես, դա և հաջորդ կարևոր իրադարձությունը, որին ես թերևս սանդրադարձել եմ, նրանք ովքեր հետևում են իմ հաղորդումներին, դա այն է, որ Ռախուն և Սև Լուսինը կմիանան 6 աստիճանում, ամսի 3-ից սեպտեմբերի, մինչև 9-ը, բայց այդպես պլյուս մինուսով ստացվում է մոտ 10 օր, 1-ից 10-ը կամ 11-ը, և դա վերաբերում է ձեր աշխատանքին, այստեղ 6-րդ տունն է ձեր աշխատանքին է վերաբերում, ոմանց մոտ նաև հնարավոր է առողջության հարցը լինել, բոլոր դեպքերում, երբ Սև Լուսինը միանում է Ռախու հետ, այստեղ մենք ունենում ենք լավ արդյունք, միանշանակ լավ արդյունք, ուղղակի հնարավոր ասենք Սև Լուսինը մի քիչ ինքը ավելի երկարաձգի, ինչ-որ կողքից խնդիրներ առաջացնի, բայց բոլոր դեպքերում առաջընթացը ապահովում է, դա լավ է, որ Սև Լուսինը Ռախուին է մոտենում, և աշխատանքի հետ կապված, ի դեպ ասեմ, որ ձեզ մոտ մի գուցե լինի արտերկիր, ինչ-որ առաջարկ ստանաք արտերկրից և որոշեք այդտեղ կամ ուսումը շարունակել կամ ինչ-որ այդպես աշխատանքի հետ կապված, ես ասենք մեծ գումար են խոստանում և այլն, և այլն, այսպեսի առաջարկներ ևս կարող են ձեզ համար լինել։ Եվ ի դեպ ամսի 7-ին տեղի կունենա ուրեմն Նորա Լուսինը, հենց տեսնում եք 9-րդ տան, այսինքն դա կապված է արտերկրի հետ, այդ թեմայի հետ, և կույսի նշանում է լինելու ժամը 4:52 րոպե, և դա շատ լավ ասպեկտացիա անում Ուրանին, այսինքն հնարավոր է, որ դուք այստեղ ինչ-որ շատ հանկարծակյան սպասելի այդ առաջարկը ստանաք, ինչպես նաև հանդիպումներ, քննարկումներ ֆինանսների հետ կապված, որտեղ ունենք Վեներա, Յուպիտեր շատ լավ ասպեկտացիա, Մարսը, Պլուտոնը, այսինքն ձեր գործողությունները բավականին ակտիվ կլինեն։ Բոլոր դեպքերում մենք այսքան լավ ասպեկտացիաներ ունենք Նորա Լուսինին, իսկ դա շատ կարևոր է, երբ մենք սկսում ենք ցանկալիա սկսել, թող լինեն լավ ասպեկտացիաներ և մենք այդպես դրական լիցքերով մտնենք հաջորդ այդ մեկ ամիսը կամ 15 օրը, այն ու հետև 11-ին սեպտեմբերի Վեներան կմտնի կարիճի նշան, ասեմ ձեզ, որ Վեներան կարիճի նշանում համարվում է վտարված, իրեն այդպես լավ չի զգում, այսինքն մի գուցե դուք տարված լինեք շատ ուրիշ գործերով, ասենք սիրո թեման ձեզ մոտ ակտիվ լինի, ընտանիքի թեման ձեզ մոտ ակտիվ լի կամ ֆինանսների թեման, և դուք այդպես ավելի քիչ շփվեք
ավելի, այսինքն ձեր հասարակական կյանքը այդպես ակտիվ չլինի, ու դուք ասացի սևեռված լինեք ավելի ձեր ուշադրությունը կամ սևեռեք դեպի ընտանիքը, դեպի երեխան կամ ձեր առողջական վիճակը, ավելի շատ զբաղվեք ձեզանով։ Այսպես կարող է արտահայտվել, եւ ընկերների հետ առանձնապես այնց հանդիպումները չկայանան կամ ձեզ հետաքրքիր չլինի։ Այնուհետև ուրեմն 15-ին էլ Մարսը կմտնի կշերքի նշան, դուրս գալով կույսի նշանից, այստեղ էլ Մարսն է համարվում վտարված, բոլորը վտարվում են, չգիտես ինչի, կամ հետընթաց կամ վտարված, դրանով էլ պայմանավորված է, ասենք, գիտեք, ոչ բարձր տրամադրությունը, և կարծես ոչինչ չես ուզում անես, ոչինչի ցանկություն չկա, այդ հետընթաց մոլորակներն են։ Առավել եվս մարսել, որ գործողությունն է, դա այդ շարժիչ ուժն է, ինքը մտնում է կշարքի նշան, և այստեղ ձեր կարիերանա մի գուցե հանդիպումներ լինեն, բայց բոլոր դեպքերում գուցե չգիտեմ, և կարող է ձեր չգոհացնել, որտեղ ձեր սպասումներն ավելի շատ են, այսպես կարող է լինել, բոլոր դեպքերում խուսափեք կոնֆլիկտից, որովհետև իր մարսը ինքը չի կարողանում դրսևորվի, հատկապես իր հակադիր նշանում է, ինքը լինելով խոյի մոլորակը, հիմա հանկարծ այդպես հայտնվել է կշերքի նշանում, և ինքը ուղղակի շատ անհավասարակշիռ է, այնպես որ փորձեք ձեր աշխատավայրում չգնալ կոնֆլիկտի տակ, կամ ձեր ղեկավարների հետ չգնաք կոնֆլիկտի։ Այնուհետև ամսի 21-ին տեղի կունենալի Լուսինը 29 աստիճանում, արևի և Լուսինը կհակադրվեն ժամը գիշերը 3:55 րոպե, տեսնում եք, ամսի 7-ին նորա Լուսինը եղավ գիշերը 4:52 րոպե, Լուսինը ևս գիշերն է լինելու, և Լուսինը կտեղավորվի ձկան նշանում, դա ձեր երրորդ տունն է, և այստեղ այնպիսի տպավորություն է, որ դուք անպայման ուզում եք մեկնել արտերկիր, և այստեղ ձեր բարեկամներին, ձեր ընկերներին ուզում եք հրաժեշտ տաք, կամ այդպես մի ինչ-որ բաժանություն ու դուք հրաժեշտ եք տալիս, ինքը լինելու է շատ էմոցիոնալ, ահա, էմոցիաները գերակշռելու են, այսպիսի կամ միգուցե մեկ այլ թեմա լինի, կապված պարզապես ձեր ընկերների կամ բարեկամների, կամ միջով գնում եք հանդիպելու, այդտեղ խուզմունքը ինչ-որ այդպես շատ է, և 23-ին արևը կմտնի կշերքի նշան, այստեղ էլ ինքը անկում է ապրում, տեսնում եք բոլորը անկման և վտարված ինչ-որ այդպես վիճակում են, ոնց որ իրենց տեղը չգտնեն ոչ մեկ, այդպես լիարժեք չի, այսպես ասեմ, նախանձելի չի այն մարդով կծնվի այդ ժամանակներում, այդ օրերին, այսինքն տես 10-ից հետո երևի թե, կամ 7-ից հետո, որովհետև բոլոր մոլորակները, ու հեռավոր մոլորակները բոլորը հետընթաց են, Վեներան վտարվում է, Մարսն է այստեղ վտարվում, արևն է անկման մեջ, մի խոսքով այսենց դժվար կլինի այդ տվյալ անձի ուրեմն ճանապարհը, այսպիսի բան ունենք, բոլոր դեպքերում արևը կմտնի ձեր կարիերայի տուն, և այստեղ բոլոր դեպքերում կփորձի ինչ-որ հարցեր ինքը կարգավորել, և իհարկե 27-ով էլ ավարտենք, դա ասացի Մերկուրին է, որը դառնալու է հետընթաց, հենց ձեր 10-րդ տանը, տեսեք, նորից կարիերային է վերաբերում, այսինքն թե արևն էլ մտնում է ներողություն, և Մերկուրին էլ դառնում է հետընթաց, այնպես որ այդ ժամանակահատվածում դուք շատ ավելի լավ կանեք, որպեսզի վերանայեք ձեր գործեր, արդյոք ձեզ պետք է այդտեղ աշխատել, արդյոք ձեզ պետք է մնալ, այդ հարցերը ձեզ առջև կծառանան, միգուցե մեկնելն է ձեզ համար լավ, և այլև, այսպեսի հարցեր կլինեն բոլոր դեպքերում, կամ եթե ուղղակի կիսատ եք մնացել, այդ գործերը ավարտեք, բայց ինչ-որ հավաքնել, ինչ-որ նոր պաշտոնի, և այլն խորուր չի տրվում բոլոր դեպքերում, և ես նաև իմ կարծիքը արտահայտեմ, որ արտերկիր մեկնելը ևս ձեզ չի խրախուսվում, այսպեսի կան շատ լավ ասպեկտացիաներ, կան մի քիչ դանդաղ է, շարժում ընթացքը դանդաղում է, դա բոլորս էլ զգում ենք այդ ծանրությունը, բայց իհարկե հոկտեմբերին վիճակը արդեն կփոխվի, լրիվ ուրիշ տվյալներ կունենանք, այսքանը սիրելի այծեղջուրներ,
Կհանդիպենք հաջորդ ամիս լավ երեք։